Ես երկու ինքնության և երկու գիտակցության կրող եմ։ Առաջինը թուրքաբնակ եմ, Թուրքիայի քաղաքացի, երկրորդը հայ եմ։ Հրանտ Դինքի միտքն է, այն մարդու, ով ապացուցեց, որ Թուրքիայում կարելի անել բաներ, որոնք մինչ նա անհնար էր։ Այն մարդու, ով իր կյանքն ու գործունեությունն ուղեց Հայաստանի և Թուրքիայի միջև պատմական վերքերը սպիացնելուն։ Հայ-թուրքական հարաբերություններն անհրաժեշտ է դուրս բերել 1915 մետր խորություն ունեցող ջրորից, ասել է նա։ Դինքը Թուրքիայում տպագրվող ակոս ամսաթերթի հիմնադիրն ու գլխավոր խմբագիրն էր։ 1926 թվականից այն դարձել էր հայ համայնքի ձայնը, որտեղ խոսում էր հայկական հարցի հայոց ցեղասպանության ընդունման անհրաժեշտության մասին, որն էլ պետք է նպաստեր հայ-թուրքական երկխոսության կայացմանը։ Թուրքիայում մեջ գրեթե ալ հայ պարը դարձած էր ընդհանրապես ասկային մեդիայի մեջ և հասարակ ժողովրդի մեջ, սա վերջին 30 տարիների ընթացքին, թիպի գարձես հայոյանք դարձած էր հայ պարը, հայ կոչված մարդու, ամեն բանի մեջ հայը կպամպասին, մենք կմնայինք աննոր ընդհանրապես, և ասինք, որ պետք է թրքերեն թերթ մահանենք և իրենց այս սուդերը զրբարդություններուն, թե մենք մեզ պետք է պաշտպանենք։ Դինքը հայտնի էր իր անվախ ելույթներով, քաղաքական ամենախճճված խնդիրները համարձակ մեկնաբանող հոդվածներով։ Եվ այդ ամենի համար նա պարբերաբար ենթարկվում էր սպառնալիքների, հետապնդումների, ոստիկանություն էր կանչվում, սակայն նա հրաժարվեց լքել Թուրքիան։ Թուրքական իշխանությունները լավ հասկանում էին, որ հայի այս զսպված չապավոր խելացի կերպարը շատ ավելի վտանգավոր է, քան մոլի ազգայնականինը։ Իր վերջին հոդվածում Դինքը գրել է. «Ես նման եմ աղավնու այս հասարակության մեջ, որը պետք է շատ աչալուրջ լինի, ուստի ես ճարպկորեն պտտում եմ գլուխս աջ ու ձախ, վերև ու ներքև, որքան հնարավոր է արագ, որ խուսափեմ շուրջս առկա վտանգներից, բայց ես չեմ սարսափում, քանի որ այս հասարակության մեջ աղավնիներին չեն կրակում»։ Ցավոք իրականությունն այլ էր, նրան սպանեցին 2007 թվականի հունվարի 19-ին Ստամբուլի կենտրոնում, ակոսի խմբագրատան մոտ, հետևից գլխին արձակված 3 կրակոցով։ Պաշտոնական տարբերակով մարդասպանը 17-ամյա Օղլուն Սամասն էր, որը ձերբակալվելուց հետո ընդունեց իր մեղքը, բայց շատերի համար է պարզ, թե ովքեր են պատվիրատուները և ինչու։ Դինքի մահը ևս, ինչպես և նրա կյանքն ու գործունեությունը, շատ բան փոխեցին Թուրքիայում։ Նրա մահվան հաջորդ օրը հազարավոր թուրքեր ու հայեր մոմերով, ծաղիկներով ու Դինքի լուսանկարներով շարժվեցին կենտրոնական Թաքսիմ հրապարակից մինչև սպանության վայրը։ Ձերքերին պահած «Մենք բոլորս հայ ենք, մենք բոլորս Հրանտ Դինք ենք» գրության պաստառներ, ասում են, Դինքի մահը Թուրքիայում նոր ճանապարհ բացեց հարցեր տալու և պատասխաններ փնտրելու համար։ Անի Ռապյան, Երկիրն Այսօր։